այսօր որ նա եկել խոսելու դիմում եմ գրել եւ հանրապետական կուսակցության դուրս եմ եկել ես ֆրկագին իմ համար չեմ տա իմ պետության համար ամեն ինչն պատրաստա ինչու դուք որոշեցիք զանգել ԱԱԾ-ը նորան արմեն աբազյանին եւ ասել կոկաին կա ինձ կարտահանձնեն չեն արտահանձնի դե հիմա բավար բոլորը ցուրփ եք բանկի հավերով գողացավ դուք հարտվեցիք ինչեւեր չլսեք չեք ոչմանալ որ կհյարկելեք պաշինյանի օկտին գորտող վարչախմբի անտամներին ձերք ենք մెక్նում։ Միրան Պողոսյանը արտահայտության նախարներ հետ՝ յոլա չի գնում, 1-ին ծեցում, M-սին կոպտում, այն 3-ին ճնշում, այն 4-ին իհարկե ցաղիկներով դիմավորեց, ի՞նչ որ բացառություններ։ Մեր խնդիրը կոտրելն է ազգի պատrakkտումը։ Դուք ամփաճել եք, ի՞նչ ուզում անում է, կամ պատիժ եք մնում։ Էն 17 թվականին լինելով ես ազգային ժողովի պատգամավոր, մի քանի անգամ մեր կազմակերպություններում ماسկի շոու էր արվում, ուրա ոչ շորը։ Ինչի ոչ ոչ չի խոսում ոչ շորից։ Բայց քանազը տնորենը այդ ամեն ինչը ասել է, հասկացել է, բայց ստիփատը եղել կատար քաղաքական հարցը ստացվում։ Ուրեմն հենց այդպես է ստացվում։ Իմ որոշումն է, սա մեր թիմի որոշումն է, այսօր պետքա զանգը զնգա է բոլորը հավաքվեն։ Հարավպետականից Հայկ Մամիջանյանն էր զանգը հնչեցնելու մասին խոսում։ Մենք գնալու ենք ցանկացած ճանապարով, որը ժամանակը թելադրում է։ Բարոյ դες հարգելի հեռուստատեսներ, մեդիաը բ գտնվում է Մոսկվա քաղաքում, որտեղ բացարիք հարցազրույց կանենք ազգային ժողովի նախագահին աջակցող դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նախագահ Իրան Պողոսյանի հետ։ Բարոպապոսյան, շնորհակալ եմ հարցերս ու այս հնարավորության համար։ Ես եմ շնորհակալ։ Սկսենք դրանից, որ դուք 5 տարի եք գտնվում եք Մոսկվայում եւ միաժամանակ գտնվում եք Հայաստան Իրավապահ մարմինների կողմից հետախուզման մեջ։ Ինչպե՞ս եք զգում դեզ այդ կարգավիճակում։ 5 տարի գտնվելով Հայաստանից դուրս, Ռուսաստանում, ես զբաղվել եմ գազագերբել եմ տարբեր բիզնեսներ, որը որ զբաղվում եմ մի քանի ուղացուներով։ Ես զուգահեռ իհարկե ապրել եմ Հայաստանյան կանքով եւ ապրում եմ ամեն օր հայաստանյան կանքով։ Մեր իրականությունն այն է որ գործող իշխանությունները հմուտ կերպով կարողացան բոլոր ուժերը, որքեր որ կարող են դիմակայեն այս մեծ աղետին եւ այս ամենին չին ինչ որ տեղի ունեցավ մեր հանրապետությունում։ Նկատի ունեմ մեր երկու հայկական պետությունները՝ Արցախը եւ Հայաստանի հանրապետությունը։ Մարտկացովք է կարող էին դիմագրավել այս մեծ առհավիրքին։ Մի մասին իրանք նստած էին բանտերը, եւ մյուս մասը ով հասցրեց դուրս եկավ երկրից։ Ես հանդիսանում եմ երկրորդ մասիների կազմիչը եւ ժամանակին կարվածա դուրս գալ եւ չհայտնվել բանտի խցերում, որը որոնք այսօր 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 շատ մարդիկ ովքեր որ հակա հակադրվել են ներկայ իշխանություններին գտնում են այնտեղ։ Իդեպ հենց այդ մասին, պարոն պողոսյան, որ դուք հասցրիք դուրս գալ Հայաստանից եւ չհայտնվեցիք Հայաստանի բանտում։ Շատերը հիմա կգնահատեն դա որպես փախստ արդարադատությունից եւ քարտիկները հետեւյալն են, թե ձեր նկատմամբ եւ թե ձեր ձե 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 քարքավիճակում գտնվող միուս նախկին պաշտոնյաները, որ դուք թալանեցի երկիրը, գեղեկացիք և այդ ամեն ինչը վերցեցիք ու փախաք։ Միշտ էր ասում են դե թող գան Հայաստան, թող գան կանան արթարադատության առաջ եւ ապա ապացույց են եթե ամեղեն կամ վերադարձնեն իրենց թալանացը։ Վաջան, այսօր ալ մեր հանդիպումը հենց խոսում է նրա մասին, որ մենք չենք փախում Հայաստանից։ Ես չեմ կարող իրենց փախնել։ Եվ խոսքը հրաբերման նրան, որ կան մարդիկ, որոնք որ այո, իրանք իրենց կարծիքը ասելու են, իրանք իրենց հանդիմանելու են այս կամ այն իրավիճակին, որը որ, որ գտնում են որ սխալ է, եւ ես կրկնվում եմ նորից այդ պատճառով Հայաստանում, Հայաստանից ես դուրս եկա։ Եվ ես գտնում եմ, որ իմ հնարավորությունները շատ ավելի մեծ են Հայաստանի համար ինչ որ բան անելու ոչ բանտում գտնվելով Թեկուզ եւ արտերկրում։ Եվ, եվ միչեվ վերջերս ես լինելով Հայաստանի հանապետական քուսակցան անդամ ես հնարավորինս չափ իմ թիմի այդ մասին աջակցել եմ փորձել եմ այս առավիրկը կանխելու ավելին ավելին առաջինս օրերին երբ որ սկսեց 44 օրյա պատերազմը ես անգամ գրավոր դիմացի горцоղ վարչապետին որ թุลտան ես ներ ներ գամ Հայաստան, այո, գամ Հայաստան եւ այնտեղից սուղեվում եմ Արցախ։ Գրավոր դիմեցինք եւ գրավոր ստացանք բացահայտ պատասխան։ Մենք ամեն օր ապրում ենք այդ ցավով, եւ ես ուզում եմ ասեմ, որ այսօրվա մեր նախաձեռնությունը ինչ որ մենք ուզում ենք անենք եւ ինչ որ արդեն սկսեցինք անել, դա հայտարարություն է մեր որ, որպես այդ փիսցին կոչում, կոչում եւ անում։ Մենք ցածել են ցուսակցություն։ Մենք ցածել են ցուսակցություն, որը որ կոչվում է հայոց համազգային միասնություն։ Եվ մեր ցուսակցության առաքելություն եւ նպատակը հենց այն է, որ հավաքագրել հայ տեսակը, հավաքագրել ամբողջ հայությունը աշխարհով մեկ, ում որ միёв նույն չէ հայ ապագան, Հայաստանի հանրապետության ապագան, Արցախահայցյան ապագան և արցախային քննքի կառավարման ուղղությունները։ Իմ նպատակը ոչ թե միայն Հայաստանի հանրապետությունում հավաքագրել ուժերն է, այլ աշխարհով մեկ, ավելին ասեմ, որ այսօր ար, արդեն գրանցելով եւ ընդտրելով որպես հուսակության նախագահ, քայլերի հերթականությունը աջորդն է, որ մենք այսօր Ֆրանսիայում, Ամերիկայում Արդեն գրասենյակներ ենք բացում եւ մոտ ժամանակները 180 դրամassin կիմանա։ Իսկ քն դու ով ես չեք հանդիսանում Հայաստանի հարավպետական ուսակցության անդամ, որտեղ նաեւ տարածքային կառուցի ռեկովարը։ Օրեր առաջ ես դիմում եմ գրել եւ հարավպետական ուսակցությունից դուրս եմ եկել։ Եվ մի քանի օր հետո ընտրվել եմ, ինչպես արդեն ասեցի, հայոց համազգային միասնության ուսակցության ռեկովար։ Ինչու որոշեցի ուսակցյուն հիմնել և հիմա շատերն են փորձում ինչ որ ձևով փրկել հայրենիքը և հիմա կասեն գնացել եք էլի Ռուսաստան, Տակուկ Անկյունում նստել եք եւ հերրից ուզում եք փրկել հայրենիքը։ Այ հերրից ինչպես եք կարողանալ ինչ որ բան անել Հայաստանի համար ե, դիմում, եւ ովքեր են լինելու ձեր թիմում, ում գաղափարներսա դուք միանձնեակ որոշել քուսակցություն ծածալ թե այլ խորհրդատուներ կային, այլ ընկերներ կան ձեր կողքին։ Ուրեմն հերրում Տակուկ Անկյուն անկինում նստելով կարելի տակու կանկյունում wrapperEl կյանքը բայց կա մարդու տեսակ որը որ չի կարող wrapperEl կյանքը եւ այդ կյանքը wrapperEl լով ինքը ամեն իր միջի կյանքի վերջը հոգու վրա մեծ քարա որովհետեւ ինքը ունի չկատարված չարված գործ ես ինձ համարում հայրն ասեր եւ մեր թիմը որը որ Իմ կողքին գտնվում է, որը որ այսօր նախաձեռնել էս ամբողջ արշավը, մենք ավելի քան հավատացած ենք, որ ամեն օր մեր շարքեր լրացվում են ավելի ու ավելի ուժեղ մարդկանցով։ Ինչ է նշանակում ուժեղ մարդ։ Իմ համար ուժեղ մարդը այս պարագայում հայրնասերն է, հայրնասեր մարդկանցով։ Մենք խնդրիս ճունենք ոչ մի հայի հետ։ Մենք խնդրից չունենք, մենք բաց ենք եւ ձзерք ենք մեկնում բոլոր հայերում, հայերին աշխարհով մեկ։ Բոլորն ընդգծում եմ։ Գործող վարչախմբի այսօր անդամներին ենք ձзерք մեկնում։ Մենք խնդիր ունենք մի հոգու հետ։ Ովոր հասցրեց մեր պետությունը այս վիճակին։ Եվ այդ մեկ Մարտը Նիկոլ Փաշինյանն է։ Եվ այդ մեկ Մարտը հեղինակն է այս ամենի։ Եվ այդ Մայք Մարթը այսօր горцоխ վարչախմբի ղեկավարն է, որը հասցրեց երկիրը այս վիճակին, որը Արցախը որպես պետություն այսօր փլուզեց եւ դա վտանգված է վերանալու, որը այսօր հասցրեց նրան, որ Հայաստանի Հանրապետության տարածքները ներխուժել է մեր ճշտամին։ Եվ այո, մենք պատասխանատվություն պատրաստենք կրելու մեր թмов մեր համակիրներով եւ այն մարդկանցով ովքեր որ իրենց հայն համարում այն մարդկանցով ովքեր որ իրենց հայն ասեր են համարում եւ նորից ուզում եմ շեշտեմ եւ ընդգծեմ խոսքը ի վերաբերվում հայաստանի հանրապետությունում ապրող մարդկանց մենք ունենք մեծ բանակ որը գտնվում է ֆրանսիայում Ամերիկայում, Գերմանիայում եւ այլ երկրներում, որոնք այսօր պատրաստ են միավորվելույնը ըստ մի քնտրի լուծման Հայաստանի հանրապետության բրկության քնտրի լուծելու եւ Արցախային քնտրի կառավարումը։ Նախ մի ճշկերտող հարց՝ դուք ընդհանրապես եղեք փայլեք Սերս Սարգսյանի որ դուրս եք գալիս, ինչպիսին է եղել իր արձագանքը, որովհետեւ դուք նրա մտերիմ մարտնացի ցեք, նրա թիմակիցն եք, ոնց արձագանքեց որ հեռանեկ ՀՀԿ-ից եւ որն է լինելու գործնականում ձեր ֆայլերը հերվից Հայաստանը փրկելու մասով, քանի որ դուք այս պայդեր այստեղ եք գտնվում եւ Հայաստան վերադառնալու հեռանեկ կար չգիտեմ, դուք ո՞նց եք տեսնում։ Ես կկնվեմ նորից, որ մենք խնդիրը գլոբալ ենք նայում եւ մենք խնդիրը չենք քննարկում եւ քուսակցության աշխատանքը միայն հարավպետության ներսում չի, նաեւ հարավպետության դրսում է։ Դրա համար մենք շատ անելիկ ունենք եւ հանրապետության հանրապետությունից դուրս ոչ միայն ner's ինչ վերաբերում է, է սերս Սարգսյանի մտեցմանը սերս Սարգսյանը իմ ավակ ընկերն է եղել միշտ ես իրան միշտ հարգում եմ եւ հարգել եմ եւ այն ցանկացած ուժ որը կնպաստի այսօր այս աղարավիր կկանգնեցնելու ես վստահ եմ որ նույն սերս Սարգսյանը Եվ շատ մարդիկ ովքեր հայնասեր են, իրենք միայն կահավանություն կտան այս նախաձեռնությանը։ Բայց սա մեր որոշումն է, սա իմ որոշումն է, սա մեր թիմի որոշումն է եւ մենք պատրաստ ենք այս պատասխանատվությունը, որը այսօր մենք պլանավորում ենք եւ գարցում ենք, որ շատ մոտ ապագայում այդ պատասխանատվությունը կգրելու ժամանակը կգա, վերցնել մերոսերին եւ տանել այդ ծառությունը միջև վերջ։ Պարոն Պողոսյան, վստահ եմ, դուք գիտեք, որ նախքին իշխանությունների նկատմամբ Հայաստանի թե քաղաքական դաշտի հարվածը եւ թե ժողովրդի մի հատվի կոմից անվստահություն կա։ Եվ ասում են որ նախկիները չպետք է վերադառնան։ Հիմա դուք թե պետք է ասեք, որ դուք առանձին ձեր ուժն եք ստեղծում, բայց Սերգ Սարկիսյանի հետ ձեր անկերական հարաբերությունների մասնիկ խոսում, ընդհանուր համագործակցության մասնիկ խոսում։ Հիմա ᱫեզ նորից էլի կդիտարկեն այդ դաշտում, գուցե նաև համարեն, որ սա ՀՀԿ-ի սոստը ձեռնարկությունն է կամ առանձին մի նախագիծ է եւ առհասարակ նախկին իշխանության ներկայացիչների նկատմամբ այդ անվստահությունը duk ինչպես է կոտրելու այլ թվում ձեր ձեր մտածում։ Այսինքն ես առաջի հերթին մեր խնդիրը կոտրելն է ազգի փարակտումը։ Մեր ազգի այն ալիքը ազգը որը βέρվեց 18 թվականին եւ ամբողջ ազգը սևոսպիտակի փարակտվեց դա արված մեծ աշնամիների երազանքը դարերով երազանք երազանքը և սև ու սպիտակը մծնելով մեզ ասք մենք բարակtվեցինք և մենք թուլացանք ես քիչ առաջ նշեցի որ մենք անկամ горծող վարչախմբի անդամներին ձերք ենք մկնում Այսօր ժամանակը չի անձնական խնդիրների եւ անձնական princip-ների առաջտանելու ժամանակը չի։ Այսօր մենք ունենք մի խնդիր։ Մեր երկրի փրկությունը Արցախահայցյան խնդրի լուծումը։ Մենք այսօր այլ խնդիրների մասին իրավունք չունենք քննարկելու եւ մտածելու։ Մենք բոլորս պետք է հասկանանք որ մենք կօգտվում ենք երկիր։ Մենք կօգտվում ենք պետականություն։ Մեզ թելադրում են եւ մենք գնում ենք աշնամուտ հելադրանքով ամեն օր, եւ դա կորցանար ճանապարը։ Մենք դա ոլորսս պետք է հասկանանք։ Մենք պետք է անձնական ամբիցիաները թողենք մի կողմ։ Մենք պետք է միայն մի, մի ուղությամն նայենք, ինչպես անել, որ մեր երկիրը փրկել, ինչպես անել որ 100 հազարից ավելի արցախցիներ, որոնք այսօր գտնվում են ոչ իրենց տանը, վերադառնան Արցախ։ Լինեն անվտանգ, ունենան իրयंस համապատասխան արժանապատիվ կյանք այնտեղ։ Այս է մեր հիմնական խնդիրը։ Դուք դա պատկերացնում եք մինչև 2026 թվականի հերթական խորհրդարանական ընտրությունները, թե եթե չաջողի գնալու եք նաև ընտրությունների ճանապարհով։ Մենք գնալու ենք ցանկացած ճանապարով, որը ժամանակ է տելադրում է։ Ցանկացած ճանապարով, որը օրը տելադրում է։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր երկիրը չդառնա турկական լիցիտակ ինչ-որ մի բան։ Եվ ցույց ենք տալու ոչ մեկին, որ մեր երկիրը իրենց համար սակարկությունների առարկա սարկեն։ Ի դեպտ ծեր կուսակցության անվանումը հայոց համազգային միասնություն, ում գաղափարն է, որով թե ենթադրում եմ դուք եկեք այլ կուսակցության այլ ուժի հետ նախկին իշխանություններից ասոցիացիաներ տեսնում այդ անվանմամջ։ Ուրեմն, ստեղ կուսակցության անուն ինքնին խոսում է մեր նպատակի մասին։ Կուսակցության անունը հենց նպատակն է, հենց կուսակցության նպատակն է։ Հայոց համազգային միասնություն, այո, հենց հայոց համազգային միասնությունը եւ այդ սև ու սպիտակի վերածումը, ինքը ինքնին խոսում է դրա մասին։ Այսինքն, սա մենք փորձելու ենք այն են խնդիրը, որը ես կարծում եմ առ այսօր լիովին չի օգտագործվել մեր ամբողջ հայ համայնքի ուժը, սփյուրքի ուժը, օտարափերի այսօր մենք փորձել ենք դա օկտագորդել։ Այսօր ավելի քան դա պետք է, այսօր պետք է զանգը զնգա եւ բոլորը հավաքվեն։ Եթե մենք փորձում ենք զանգ, զանգը զանգ, զանգ, զանգացնենք եւ բոլորին հավաքենք, որովհետեւ հայ տեսակի եւ հայ պետականության վերացման խնդիրը այսօր արդեն նշունները մենք տեսնում ենք։ Հանրապետականից Հայկ Մամեջանյանն էր զանգը հնչեցնելու մասին խոսում։ Աստղելի զուգահեռներս նկատեցի։ Ես նկատեց եմ, ուզում եմ ասեմ, հարապետականից կլինի, անգամ գործող վարչախմբից կլինի, բոլորը պետքա զանգ հնչեցնեն, բոլորը պետք է ուշկի գան եւ հասկանան, որ այսօր օրն է ոթքի կանգնելու։ Այսօր օրն է չթողելու, որ վերշնական կործանվի մեր հայոց պետականությունը։ Եվ պետքա թողել այդ ամենին չ Պետքա թողել անունները, պետքա թողել աշտոնները, պետքա թողել կուսակցությունները, պետքա միավորվել որպես հայ տեսակ։ Այս ժամանակ ինձ մոտ ամեն ինչ կստացվի։ Այս ժամանակ թուրքը կսկսի ճշտամին կսկսի ինձ հետ հաշվի նստել։ Իմ ճշտամիները վախենում են մեզանից, երբ որ մենք միbrունցկենք։ Դա պատմությունը ցույցա տվել եւ էլի ցույց է տալու տաշնամին չի վախենում եզանից երբ որ մեզ սևոսպիտակյան տարանջատում որի է վարվեց 18 թվականին ես ուզում եմ իմանալ ուղղակի նույն զանգի մասին է թե ուղղակի տերմիններ նոր ու դրված բառեր Հաստատա որ նույն զանգի մասին լինի ոչ միայն հարապետական կուսակցության կողմից հնչի այդ արտահայտությունը նաև գործող վարչախմբի կողմից հնչի այդ արտահայտությունը եւ բոլորի կողմից հնչի այդ արտահայտությունը Խնդիրը հայտեսակի հավաքագրելն է։ Վահեյ, դու հիմա ինձ զանգով էս փորձում շեղես, բայց ես խոսում եմ ընդհանրմեն մի հասկացողության մասին, հայտեսակի միասնության մասին։ Բայց ամեն դեպքում շեղվենք մի փոքր ձեր քուսակցական առաքելությունից, նոր նոր ձևավորվող պարոպոսյան վերադառնանք մի քիչ ձեզ, ձեր շուրջ ծավալվող իրադարձություններին, քաղական գործերին երևի դուք էլ գիտեք որ դուք համարում եք այս տարիներին սկանդալային գործիչ ամենայն դեպս ձեր շուտ ճարբեր սկանդալներ այս տարին են ես հիշում եմ որ եղան եւ վերջինը կոկաինի դեպքներ կոկաինին էլ դեռ կան դրա դառնակ բայց այս տարիների ընթացքում ձեր մասին շատ ագրվել, է գրվել el offshore-ային սկանդալ el որ Միրան Պողոսյանը արտահայտության նախարներ հետ դիոլա չի գնում մեկին չգիտեմ, ցեցուն կամ հպտակում հետո գործից հանում է Մյուսին ուրիշ ձև է կոպտում, այն երրորդին, երրորդ նախարարին, չգիտեմ, 1-ալ ձևով է կշտամբում կամ ճնշում, այն չորրդին իհարկե ցաղիկներով դիմավորեց, ի՞նչ որ բացառություններ, ինչև է։ Դրանից հետո՝ падգամավոր եղակ։ Հենց հետո արդեն քերական գործեր եկակ հայտնվելից Մոսկվայում։ Այս ամենին ի՞նչ է ձեր շուրջ որ կա։ Դուք ո՞նց եք կարողանալու կամ գոտրել, կամ հանրությանը համոզել, որ իրականում այդպես չէ եւ ձзерկեր բանել մի փոքր այդպես չէր։ Շատ լավ։ Իհարկե հարցի մեջ կա բազում անճշտություններ, բայց ես ամփոփեմ եւ փորձեմ ներկայացնեմ իրականությունը։ Այսօր օրնա եկել խոսելու։ Մենք շատ ժամանակ, ես ինքս չեմ կարողացել խոսել, որովհետեւ լինելով ը իշխանության ողակի ղեկավար եւ լինելով իշխանության մեջ ամենից ճի է որ դու իրավունք ունես խոսելու եւ հանրայնացնելու ը կան մարդիկ որոնք որ իրաց տեսակետ, որ տեսակետ ունեն կանքու եւ կան մարդիկ որոնք որ իրենց այդ տեսակետը արտահայտում են եւ փորձում են իրաց տեսակետը ամուր պահել եւ այդ մարդիկ ունեն ու մենք խնդիրներ Ադմարտիկ ունենում են խնդիրներ, ոչ մի իշխանության դուրս չի գալի մարտիկ, որոնք կարող են հակադրվել։ Սերսարաքյանն էլ դուրս չեր գալիս։ Ոչ մի իշխանության դուրս չի գալի մարտիկ, որոնք կարող են հակադրվել։ Եվ դրա հետևանքով կարող են լինել բազում և, այսպես ասած սկանդալներ, որը որ դուք ասում եք։ Հնարավոր է եւս լինեն սկանդալներ։ Աշխատող ներողություն։ Աշխատող մարտիկ են Երևում եւ Աշկենգնում։ Եվ ինչի՞ չէ նաև սկանդալների մեջ հայտնվում։ Չաշխատող մարդիկ իրանք չեն երևում եւ երվ աչքի չեն ընկնում։ Մենք 10 տարիվա ընթացքում ձարկեցինք մի ծառայություն, որը որ, -որ երևի թե ցանկացած ող որը որ, -որ գործ ունեցել հարկադիր կատարման ծառայության հետ հաստատ Կարող է ասել, որ հարկադիր կատարման ծառայությունը ինքը կայացած ծառայություն է։ Այսօր ես դրա մասին լսում եմ, եւ ինձ համար դա բավականին հաճելի է լսել, որ մեր կատարած աշխատանքը դա գողունակության արժանացել է եւ միջև այսօր թե ծրագրերը, որոնք մենք ներդրել ենք, թե աշխատելա ոճը շատ, որը որ մեր մեր կողմից դրվել է, դրանք պահպանվում են եւ այդպես էլ աշխատում։ այդ այنو ամենայնիվ հարկադիր կատարման ծառայությունը ինքը մշակութի նախարարություն չի դա ծառայություն է որի ֆունկցիան հարկադրանք կիրառելն է եւ այո դրա հետեւանքով դու այդ մեծ ընտանիքի մեջ դու հարկադրանք կիրառող ես եւ դրա հետեւանքով դու ինչ որտեղ բացահասական կեր բարես որովհետեւ Պարտապանը չնեղանում պահանջատիրից, որ իրան դատի տվեց, դատաորից, որը որ, որ, որ վճիր կայացրեց, այլ պարտապանը նեղանումա հարկադիր կատալոգից, որը որ փաստացի որ իր տունը խլեց կամ բանկային հաշիվից գումար հանեց։ Այսինքն որպես այդպեսին ծառայությունը ինքը կատարում է արկադրանք արկադրանք ոչ մեկի դուրը չի գա եւ դրա հետեւանքով բնականաբար նաեւ դրա հետեւանքով ես որոշակի բացասական ասեմ, նեգատիվ ասեմ, կերպարի ձևավորման ձևավորում իմ հետ կապված եղել է։ Եվ դա եւ դա նորմալ է։ Ես նույնիսկ կրկնում, ես մշակութայինอาหาร չեմ եղել, ես բուսաբանության ը պատասխանը ու չեմ եղել եւ այլն եւ այլն ես ավելացնեմ այդ կերպարին որ նաեւ ասում են որ դուք անապաժելի եք վայելում եք ամենաբարձր օղակներից հովանավորչություն եւ ի՞նչ անու ի՞նչ ուզում անում եք անապաժելվում եւ ընդհանուր առմամբ Ձեր իշխանության օրոք է անապաժելութի ամասին շատեր խոսում տարբեր մարդկանց մասով այդ թվում Ձեր շատ բարի վայ ես ուզում եմ մի քիչ համաձայնվեմ դրա հետ ասեմ որ իշխանության օրոք Ինսայդ կապված կազմակերպություններում ماسկի շոու էր արվում։ ماسկի շոու էր արվում իշխանության օրոք։ Խոսքը վերաբերում է 17 թվականին, երբ որ ես Ազգային ժողովի նախագահ, Ազգային ժողովի падգամավոր ժողով էի։ Հենց 17 թվականին լինելով ես Ազգային ժողովի падգամավոր, մի քանի անգամ մեր կազմակերպություններում ماسկի շոու էր արվում։ Ինչի մասին ենք մենք խոսում։ Այսինքն նորից գամ նույն կետին մարդիկ ովքեր որ իրանք ունեն իրանք կարծիկ, իրանք ունեն իրանք դիրք, իրանք ունեն իրանք իրանք մտեցումը միշտ ցանկացած իշխանության ժամանակ դա բոլորին չէ որ դուրե գալիս այս իշխանության օրոք էլ մասկիշով եղավի դեպ հայտնի կոկաինի գործով հիմա անդրադառնանք դրան Եվ ես չէի կոկաինը ումներ պարապողեսան, ինչպես էր հայտնվել ձեր անկերության կոմիս ներկրվող բանանի արխիվում եւ ինչու դուք որոշեցիք զանգել ԱԱԾ-ն նրան Արմեն Աբազյանին եւ ասել կոկաին կա։ Կարտիքներ կան ձեր մասով, որ քղ, դուք գիտեք, որ ասպես ասած բացահայտվելու է կամ բռնվելու եք, ձեզ փրկելու համար առաջին ինքներդ քայլը արեցիք, զանգեցիք, ասացիք, որ ես կապչուն եմ այդ կոկաինի։ Իմը չի ե հա տեսեք ինչա կա շատ լավ իշ բանը ապազյանը օկտվել է դրանից եւ շատ բան եւ շատ լավ ինչ ինչ տեղի ունեցավ ինչ բան այդ կոկաինը եւ դրա արդեն ապագան ասեմ ինչա լինելու կոկաինի ապագան լինելու է ինչ որ ովշոր եկավ ուրա ովշորը ինչի ոչ ոչ չի խոսում ովշորից մեկ մեկ խոսում են ինչի ոչ ոչ արդեն նորացել են չի խոս Եթե կարող է լրատվական օղակներում խոսում են ովշորից բայց ուրա քրական գործովշորի ես ժամանակին Շատ հարցազրույցներ ժամանակ ոչ շորի մասով մի բան էի ասում որ դա էս ինչ որ կատարվում է այսօր դա պարզապես կապիկություն է դա պարզապես շոว์ է որը որ ժամանակա ցույց տա այդ շոว์ ոնց կանցնի եթե բաշորի մասով ասում եք չեն խոսում բայց ազգային ժողովի ամբիոնից խոպակաները երբեմն երբեմն հիշեցնում են դա որ բաշորային սկանդալներով հայտնի Միրան Պողոսյանը Շատ է, օֆշորային սկանդալները ուր են հիմա։ Օֆշորային սկանդալները, ինչպես ես այս ժամանակ ասում եմ, հիմա այլ կրկնում եմ շոու է, որը որ 2016 թվականին այս շոուն սկսվեց։ Եվ դուք ի՞նչ եք կարծում գործող վարչախոմբը, եթե տեսնեի որտեղ կա ինչ-որ քրական հետապնդվող արարք, քրորեն հետապնդվող արարք գործող վարչախմբը կկարճեր այդ գործը գործից հանվել է ընդհանուր գործից օֆշորը հանվել է ասին գործող վարչախմբի օրով օրոք օֆշորային գործը փաթեթից դուրս է եկել իսկ ինչ գործային մնացել եւ հենց խոսքը նրանա վերաբերվում դուք հարց տվեցիք միջևերջ լսեք վայջան խոսքը նրանա վերաբերվում որ նույն Կակային ցարծ թվեցիք։ Կակայինը նույն նպատակն է հետապնդում։ Որն է հետ այդ նպատակը։ Ինչ որ մի բան վերցնել եւ այդ մի բանից սարքել patmutyun։ Ինչ patmutyun, enum patmutyunը, որը կարող է հասարակության ուշադրությունը գրավել այդ patmutyun վրա եւ այսօր գործող իշխանություններին շատ ձեռնտու է ինչ որ patmutyunներ գտնել եւ օշադությունը գravel հասարակության այդ պատմության վրա։ Մենք էլ մի հատ լավ նվեր ենք կարել, իսկ ինչ չա իրականում տեղի ունեցել։ Bananos բաղվող ցանկացած կազմակերպություն մասնավորապես հենց Էկվադորով։ Իսկ Էկվադորից bananos բաղող ցանկացած կազմակերպություն ապահովագրված չէ, որ այն կոնտեյները, որը որ գալիս է Էկվադորից, դրա մեջ կլինի մենակ այն ինչ որ ինքը պատվիրել է երկու բառով նկարագրեմ որ բոլորին պարզ լինի թե ինչի մասն է խոսքը Էկվադորից բանանը բարձվում է գալիս է ինչ որ, -որ պորտ ինչ որ նավահանգիստ տվալ դեպքում Իտալիա եկել այս կոնտեյներում կոնտեյները 3-4 օր մնում է այդ նավահանգստում որից հետո ուրիշ նավ գալիս է վերցնում այդ կոնտեյները եւ բերում է Վրաստան եւ Վրաստանից արդեն Գալսը հասնում է Հայաստան այդ կոնտեյներա։ Ինչ է տեղի ունեցել։ Տեղի ունեցել շատ པարզ մի բան, որ այդ կոնտեյներները օգտագործվել են որպես այսպես ասած սندوق այդ զիբիլը տեղափոխելու համար։ Եվ կոնտեյների տերը, ապրանքի տերը շատ ժամանակ ամբող իհարկե կուրսի չի։ Ինֆորմացված չի, թե ինչ կա բաց իրա բանանից, որ ինքը պատվիրել է, մի քանի արկղ զիբիլի կամ մեջը դրած։ Եվ այդ ուժերը աշխարհով մեկ գործում են։ Եվ մենք այս դեպքից հետո ուսումնասիրելուց հետո տեսնում ենք որ աշխարհով մեկ բաժում են այդպիսի դեպքեր, եւ բոլորի համար դա པարզ է։ Ավելինն ասեմ, ազգային ամտangkության ծառայության համար առաջիսկորվանից դա པարզ է։ Պեկի ղեկավարության համար առաջիսկորվանից դա པարզ է, որովհետեւ դա այդ դեպքը աշխարհով մեկ կրկնվում է գրեթե ամեն ամիս այսինքն արմենապաշյանը գիտի միանշանակ բոլորի համար դա հասկանալ է իրանք իրանք բավականին խելացի են դա հասկանալու համար բավարարում են իրանք խելացի իսկ ով չի հասկացել կամ ով է որոշել որ եւ ինչ տեղի ունեցավ տեղի ունեցավ հետեւյալը այդ ամ ինչը տեսնելով մեկ դա հրաπαրակվել է տեսանյութերը կան հրաπαրակված են տեսանյութերը թե ո՞նց են այդ ամ ինչը աշխատակիցները պահստում, տեսնում, հայտնաբերում եւալին եւալեն։ Այդ ամենի չհայտնվելու հետո ես անձամբ եմ զանգել, դրա մասին ես հայտարություն եմ արել։ Ես անձամբ զանգել եմ Արմեն Աբազյան եւ ներկայացրել եմ, ինքը շատ լավ է ասությունել, են, ինքը հասկացել է։ Պարզապես քաղաքականությունը ոչ մեկ չի չեղարկել եւ քաղաքականության կեղտոտ եջերը ոչ ոք չի փակել եւ գործող վարչախմբի օկտոբերը է աստից նորից ոչ մեկ չի չեղարկել ինչ տեղի ունեցավ վարչախմբի ղեկավարը ազգային ժողովում հայտարարում է որ կա ձերփակված ած նույնը ոպեին զանգում եմ գազմակայպությունը իմանում են որ ձերփակված ած չկա 10 րոպե հետո են զանգում են ասում են որ ձերփակալեցին որ մտան ներ ձերփակալության։ Քաղաքական հրանգ կա է եղել։ Դե ինքն էդ արդեն կարող եք մեկնաբանել։ Եթե ձերփակալված անձ չկա եւ ազգային ժողովի ամբյոնից հայտարում է գործող վարչախմբի ղեկավարը եւ 10 րոպե հետո նոր ձերփակալվում է, այսինքն հայտարությունից հետո որ կա ձերփակալված անձ նոր ձերփակալվում է, դե ինքն էդ արդեն մեկնաբանեք իրողությունը ինչպես եք դուք տեսնում այսինքն առաջը տնորենը ինչպես հասկանում ենք ձեր խոսքից գիտակցել եք դուք բացատրել եք նրան ներկայացրել եք իրավիճակը ինքը այդ ամեն ինչը ասել է բայց ստիփաց ա եղել կատալ քաղաքական հրահանգ որը ես ստացվում ուրեմն հենց այդպես է ստացվում հենց այդպես է ստացվում հենց այդպես էլ կա եւ շատ կար ժամանակում դուք ամբողջ հասարակությունը ականատես կդե կլինի որ դա օֆշորային պատմության հերթական հանգրվանը կունեն այս պատմությունը։ Ավելին ասեմ, ցավալի է, բայց 3 ամս 10 ամիսը արդեն կալանավորված է։ 3 ամս կալանավորված է, ոչ մի աշխատանք չի տալվում, այդ 3 ամսի հետ կապված եւ 10 ամիսը ազատազրկված են Միկին եւ երկու տղամարդ։ Այն անձինք, որոնք տարել են եւ հանձնել են այդ ամեն ինչը, Ինչևէ։ Ինչևէ, վայժա, մենք կարող ենք իհարկե այս ամեն ինչը տանել այլ ուղությամբ, կարող ենք նաև համագործակցել, ինչ որ ձև փորձել ընդհանուր լեզու գտնել գործող վարչախմբի հետ, բայց մենք խոսում ենք այլ մարդու տեսակի մասին։ ಇದըcomparaison։ Եղան նախկին իշխանության ներկայացուցիչներ, որոնք ելի գտնվելով հետախոսմամբ Հայաստանից դուրս, ամեն դեպքում ինչ որ եզեր գտան համագործակցության, եկան որոշակի, այսպես ասած, թալանացից մի番 վերադարձրին պետբյուջե եւ հիմա ազատ արդեն Հայաստանում են վայելում կյանքը։ Ձեր մասով այդպիսի նարավություն չի եղել առաջարկ ցանկություն ես չգիտեմ ով ինչ պայմանավորվածությունում հետ ունեցել է եւ այլն ճիշտ ասած դա ինձ չի եթաքսում որտեղ ես ինձ դեռ նպահեմ մնում որովհետեւ պայմանավորվածությունների գործող վարչախմբի հետ բայց կարող եմ ասել հետեւյալը որ այո մի քանի անգամ ինձ դինվել է ինձ այդ կապված կապը հաստատվել որ պետք է վճարել այս գումարները վճարեք եւ վերջ քանի որ 파สตացի 파สตացի քրական գործի շրջանակներում հիմարություններ են չկան ոչ մի լուրջ արարքներ այսինքն քո վարորդին եւ անվտանգության ղեկավարին նշանակել էս օպերбаժին օպերбаժնում աշխատակից այսպիսի հիմարություններ որոնք որ ունեն իրանց պատասխանները եւ պատճառները Եվ ես մի քանի անգամ փորձել եմ ճարցացնել այդ հարցը թե ինչներ, ինչ շու՞մ է բանը, ինչ ինչ ո՞նց էք հաշվել այդ գումարը, սա ինչ գումար է, որտե՞ից էք ստացել։ Պատասխանը աղելա մեկը. համarelli դա փրկագին է։ Ահա։ Ես փրկելու խնդիր չունեմ։ Մենք փրկելու խնդիր չունենք, մենք բոլորս այսօր ունենք խնդիր փրկելու մեր երկիրը։ Ես փրկագին իմ համար չեմ տա։ Իմ պետության համար ամեն ինչին պատրաստ եմ։ Պարոն Պողոսյան, չստացվի որ ես իրավապահ մարմին չեմ, իհարկե որ մեղադրեմ, դուքինչ չի կարել հատկապես որ դատարանի վճիռ չկա, բայց միևնույն է, ցեզել ձեր նախկին ուսակիցներին օգորցող կերնային տարբեր մեղքերմեջ մեղադրում են ու բոլոր ամեն մեկը ինչ-որ ձևով արդարանում է, ասում եմ ես մեղճ ունեմ, ինչ որ արել եմ, արդար է, այստեղ խնդիր չկա, օրենքի մեջ է եւալ։ Հիմա հարցը առաջանում, բայց որ բոլորը ծուրփեք վանքի հaverով գողացավ։ Բաժան ոչ մենք սուրբ չի, մարդ են ծնվում են, ինքը արդեն էլ սուրբ չի։ Հենց սկսում ապրել ամեն օր ավելի ու ավելի սուրբ լինելու մասին խոսելը անիմաստ է։ Ոչ մենք սուրբ չի, բոլորը ունեն իրենց սխալները, եւ ես նորից կրկնվում աշխատող մարդն է սխալվում։ Բայց խոսքը այսօր դրա մասին չէ։ Խոսքը այսօր նրա մասին է որ մենք ունենք մի խնդիր մենք ունենք մի խնդիր մենք ունենք այն խնդիրը որը որ 5 որ տարի մենք գտնվում ենք մի իրականության մեջ որի আওնը կարելի դնել կորուսների պարտությունների արյան ամոթի ես էլ եաբացում ամոթի անարժանապատիվ կանքի ժամանակաշրջան եւ մեր խնդիրը այսօր այդ ժամանակաշրջանը կանգնեցնելն է մեր խնդիրը այսօր բոլորին նույց եմ ասում ովքեր որ պատրաստ են միլում այդ հարցում ներդնել բոլորին հավակագրել է. իսկ ես հավատացած եմ որ մեր հայացը իրավողնա շարը միշտ

թողենք մեր անznական խնդիրները principները այո նաև principleները գիտեք կամ մի հատ լավ ասացվածք ասումա ռուսերեն ասեմ եթե ասացվածք կասումա у меня дети принципы для меня роскошь հիմա մենք պետականություն ենք կործնում principle-ը դолжны լինել դրա ասել մեզ ը սա շատ կարևոր թահ այսօր մենք վաղագնիս ենք ցալու եթե ժամանակին այսօր չարդանանք իդեպ այդ ամոթը պարտությունը կորուսները չեն լինի եթե նախ դուք նախինը 10 տարի սխալներ թույլ չտայք որից հետո ժողովուրդը ուղակի կզզվեր նախորդ իշխանություններից եւ կցանկանալ օր առաջ առաջնել եւ երկրորդ եթե 2018 թվականին ըհը հերկի խմբակցության падգամավորների մի մասը այդ թվում եւ դուք, դուք չքվярկեք Նիկոլ Փաշինյանի օկտին եւ նրան չդարձնեիք վարչապետ։ Հետեւաբար չեք ոչմանալ որ քվярկել եք Փաշինյանի օկտին։ Ես անձամբ քվярկել եմ իր օկտին եւ դա եղել է քաղաքական որոշում։ Մեր կուսակցությունից, հանրապետական կուսակցությունից 10 հոկի պետք է քվярկեին եւ դա եղել է կուսակցության որոշում։ Ես քվярկել եմ իր օկտին։ Եվ դա եղ, եղել է կրկնվեմ քաղաքական կա որոշում։ Բայց այն ինչ որ տեղ ունեցավ ում դա ինձ համար զարрурելին։ Որ ազգային ժողովի 58 հոկանոց մեր խմբակցությունը ողբալպես լուծարվեց։ Դա էր ինձ համար զարрурելին։ Եվ հոկտեմբերի 2-ին, երբ որ ազգային ժողով ներխուժեցին մի մեծ ռազմություն ժողովրդի ես ազգային ժողովի նախագահի աշխատասնակում եի իրախնդրանքով իհարկե եւ այսօր ղորձող իշխանության վարչախմբի ղեկավարի հետ ունեցա զրուց անձնական առանցին եւ ես իրան հորդորեցի եւ հարցրեցի այս ի՞նչ էս անում Ինչի էս ժողովրդին մերել ազգային ժողովի շենք։ Ինչի էս նորից էս ամենը անում։ Ինքը պատասխանեց մի բան, ասեց որ տեսնեք իմ Մեծքին ժողովուրդ կա կանաց։ Իմ պատասխանը շատ པարզ էր, ես ասացի որ եթե մենք չտեսնենք որ քո մեծքին ժողովուրդ կա կանաց, դու վարչապետ չի լինի։ Այսինքն մենք պատրաստ ենք նստացնեինք այդ, այդ ալիքը ժողովրդի կամքը կատարեինք բայց ազգային ժողովի լուծարվելը սարքեց տոտալիտար ռեժիմի բերում ըհը եւ բերեց այն խայտարակ ապագային եւ այսօր արդեն ներկային որը Հայաստանի Հանրապետությունը ունի այսօր կարող ենք ասել որ փոշմանել է այդու անդերց ինչի՞ց են փոշմանել այ որ ցերկվեն տվել եք։ Ոչ, քվեն, դա քաղաքական, դա քաղաքական որոշում էր եւ քաղաքական որոշումը պայմանավորված էր ժողրդի այտերված ցանկությունով։ Եվ ժողրդի ցանկությունը պետքեր անել։ Բայց ազգային ժողովի խմբակցությունը 58 թոկով չպետք է լուծարվի եւ ոչինչ ոչ մի քննի չեր լինի։ Պարզապես մի տարի հետո գործող վարչապետը կհերանալտում որովհետեւ մի տարվա ընթացքում ինքը ցույցը ցույց ծուս արդեն կտար որոչից չի, չի կարողանալ ինչևէ թողելով անցյալը գնան կապակա որովհետեւ մեր խնդիրը այսօր ճիշտը պետքա անցյալը վերլուծենք որเปզի ապագայում սխալներ չանենք համաձայնեմ մտեցման հետ բայց մեր խնդիրը այսօր արտանանալնա մեր խնդիրը այսօր արտանանալնա եւ արտնանցնելնա եւ այսօր մենք օգում ենք արտնաստենք բոլոր ուժերին բոլոր ուժերի հետ անզնապես աշխատանք եմ տանելու եւ իմ թիմը արդեն աշխատանք է տանում բոլոր ուժերին փորձելու ենք մի բրոնզ կսարքենք հանուն մեր պետության փրկության հանուն արցախի հայության փրկության եւ արժանապատիվ ապագայանքի քանի որ մենք գտնվում ենք Ռուսաստանի դաշտության Մայակ հաղակոմի մի հատել Ռուսաստանի ռոսաս, մասով ու թերևս ամփոփ ենք մեր զրույցը պարոն փոխոսյան։ Նախ դասնենք որ Հայաստանի իշխանությունները գնալով ավելի մեծ հակադրությամ մեջ են մտնում Ռուսաստանի իշխանությունների հետ եւ չգիտեմ դա դուք ինչպես եք գնահատում եւ այստեղ գտնվելով եւ յենթադրաբաշ շուֆելո որոշակի շրջանակների հետ իրանքին չեն մտածում Հայաստանի մասին ու մեկել Ռուսաստանի իշխանությունները ձեզ կարողանում են ապաստան տալ այդտեղ, չարտահանձնել, որքան էլ որ, որ Հայաստանի իրավապահ մարմինները տվյալների հասցությունը ջանք են գործադրում ձեզ վերադառնելու Հայաստան, մտավախություն չկա, որ ինչ որ մի պահի Ռուսաստանի իշխանությունները, այլևս դες չեմ պահի եւ նաեւ ցույց կտան արտահանձնել եւ որ դուք հայտնվեք Հայաստանի իրավապահ մարմինների ձեռքը։ Բայց մենք այսօր առաջնային խնդիրը, ճիշտնասած, շատ մտավախությունն են շատ հարցերում գա։ Բայց մենք վերացել ենք բոլոր խնդիրներից։ Մենք այսօր ունենք մի նպատակ՝ մի խնդիր։ Մենք այսօր ունենք մի խնդիր, որի մասին ես այսօր մի քանի անգամ բարձրաձայնեցի։ Ինչ վերաբերում է գործող իշխանությունների ապաշնոր դիվանագիտության եւ այլն, ես չէր որ դրա մասին պետք է անդրադառնամ, կարծում եմ որ բոլորս հասարակն այտը, որ Ռուսաստանն դաշնության հետ խնդիրներ ունեն, այլ երկրները հետ խնդիրներ ունեն, ծշնամու դիմաց են կզում Բոլորի համար դա ակնհայտ է։ Ես հիմա չեմ վերլուծելու այդ խնդիրները։ Մենք այդ խնդիրների լուսման ճանապարհն ենք այսօր ցույց տալիս, իսկ այդ խնդիրների լուսման ճանապարհը մեկն է՝ հայ միասնությունը, հայ ազգի միասնությունը։ Ես այսօր անձի մասին ավելորտ եմ գտնում խոսել։ Մենք այսօր խոսենք մեծ խնդիների մասին, մեծ հարցերի մասին, պետության մասին ինչ կարտահանձնեն, չեն արտահանձնեն։ Հիմա կարտահանձնեն, թող արտահանձնեն, եթե պետք է արտահանձնեն։ Մենք խոսում ենք այսօր երկրի փրկության մասին, երկինն այնտեղ կործանում, կանդվում։ Երկիննա երգին հանվում։ Ես ես երկինեն, հա, երկիննա հանվում, ես հիմա ինչ կհանձնեն, չեն հանձնի հիմա։ Դա չի այսօր մեր առաջնային խնդիրը եւ եւ Աստուսերով իրականում դա ին համար 100-երորդականի ճիշտ հասկացեք։ Լավ, եբ թեստենք ձեր քուսակության առաջին քայլերը։ Համագումար եղել է արդեն, ինչպես հասկացա, դե զենտրել են քուսակության նախագահ, հա՞, հասկացա։ Համագումարը եղել է եւ ես արդեն քուսակցեն նախագահ եմ, նույն շփատվածսս կսած ակտիվ քայլերը կտեսնենք, մոտ ապագայում կտեսնենք Եվ ես այլ երկրներում կունենանք մեն գրասենյակների ծածում։ Դա Ամերիկայի նյութական աղներն են, դա Գերմանիայի դաշնությունն է։ Այսինքն մենք այսօր այն խնդիրը, որը որ դրել ենք միանգամից մի քանի ուղացուներով փորձելու ենք արագ դուցենք։ Մենք ժամանակ չունենք կորցնելու։ Ես բոլոր ուժերին, բոլոր առողջ ուժերին, բոլոր հայանասեր ուժերին, բոլոր Հայ համարող մարդկանց անձերին ձերք եմ մեկնում եւ հորդորում եմ խնդրում եմ որ միավորվել, միավորվել մի խնդրի շուրջ։ Մեր պետականության ֆրկության մեզ Արցախահայության խնդիրների կառավարման շուրջ ունենք կարեորագուն երկու խնդիր եւ մենք այսօր բոլորըս մյա այ դրա մասին պետք է մտածենք շատ լավ շնորհակալ եմ ձեր ծezրության համար ես եմ շնորհակալ